Երկուշաբթի օրը կուսակցության գրասենյակից կստանաք նախընտրական, ուրեմն մեր ծրագրի օրինակները, որպեսզի կարողանաք սկսել քարոշչությունը։ Ես հիմա այսպես դատարկ ձեռքերով, ոչ մի թուղթ չեն տվել ինձ, ոչինչ չկա, ես պետք է ներկայացնեմ մեր նախընտրական ծրագիրը։ Սա էլ է շատ հետաքրքիր, էլի։ Սա իհարկե մեր շտաբի փայլուն աշխատանքի արդյունքն է, բայց ես փորձեմ ներկայացնել մեր նախընտրական ծրագրի հիմնադրույթները։ Բուկլետները կարող են նաև տպագրված, դրված են ստանալ։ Դու գիտեք, որ երկրում մեկնարկում է խորհրդարանական ընտրությունների այս վճռորոշ շրջափուլը, և տևական քննարկումներից հետո օրինաց երկիր կուսակցությունը որոշեց մասնակցել ընտրություններին։ Ընտրությունների մասնակցության մասին քաղաքական որոշումը դա դժվարին որոշում էր մեզ համար, որովհետև վերլուծելով ստեղծված քաղաքական իրավիճակը, ծառուտեթև անելով երկում ստեղծված իրավիճակը, անհրաժեշտություն կար հստակ դիրքորոշում արտահայտելու առաջիկա քաղաքական գործընթացների հետ կապված։ Դու գիտեք, որ կուսակցությունը առաջին իսկ օրվանից ակտիվորեն մասնակցել և սատարել է Հայաստանում ապրիլին տեղի ունեցած հեղափոխական գործընթացներին։ Մենք համոզված կողմնակից ենք եղել այն թեզի ու պնդման, որ իսկապես Հայաստանում հասունացել էր արմատական քաղաքական փոփոխություններ անելու անհրաժեշտությունը։ Այդ մասին ես բազմիցս խոսել եմ իմ ելույթներում, այդ մասին ես բազմիցս հրապարակայնորեն արտահայտել եմ իմ տեսակետը, և դա նաև ցուցաբերել եմ իմ վարքագծով, և 2014 թվականին հայտելով իմ քաղաքական անհամաձայնությունը Սերժ Սարգսյանի հետ և գործող քաղաքական ռեժիմի հետ, ես հրաժարվեցի ազգային անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնից, և իմ թիմը դուրս եկավ քաղաքական իշխանությունից, և ավելի քան 5 տարի է մենք Հայաստանի հասարակական քաղաքական դաշտում պաշտպանել ենք մեր հանրության շահերը, ներկայացնելով այլընտրանքային տեսակետներ, դիրքորոշումներ, սակայն պետք է նշենք նաև, որ այդ քաղաքական որոշման արդյունքում էր, որ անցած տարի Սերժ Սարգսյանը և Հանրապետական կուսակցությունը ըստ էության արեցին ամեն ինչ, որ 60,000 քվե հավաքած կուսակցությունը չհայտնվեր ազգային ժողովում։ Երբ որ ապրիլյան ընտրություններից ընդամենը 4 ամիս առաջ նույն քաղաքական կազմակերպությունը 20% քվե էր հավաքել Գյումրի և Վանաձոր քաղաքներում։ Սա խոսում է նաև այն մասին, որ իսկապես երկրում տեղի ունեցավ զանգվածային փողաբաժանման, ձայնագողության և ձայնագնության գործընթաց։ Սա խոսում է այն մասին, որ այլևս այդ քաղաքական ռեժիմը սպառել էր իրեն և Հայաստանում անհրաժեշտ էր արմատական փոփոխություն կամ հեղափոխություն, այն ինչ որ տեղի ունեցավ։ Այս 7 ամիսները, որ մենք ապրում ենք հետ հեղափոխական Հայաստանում, մեզ հնարավորություն տվեց վերլուծելու ոչ միայն մեր անցած ուղին, այլ նաև գույքագրելու այն խնդիրները, այն մարտահրավերները, որոնք կանգնած են Հայաստանի առջև։ Եվ 7 ամիս առանց խաղեր տալու օրինաց երկիրը աջակցեց հեղափոխությանը։ 7 ամիս համառ հետևողական այս հեղափոխության որ շրջափուլի ընթացքում, դուք բոլորդ գիտեք ինչքան վտանգավոր ու դժվարին փուլեր անցավ այս հեղափոխությունը, մենք հաստատուն կանգնեցինք ոչ թե անձերի կողքին, այլ այն արժեքային համակարգի օգտին, որը անհրաժեշտ էր Հայաստանում այս փոփոխությունը իրականացնելու համար։ Եվ 7 ամիս անց եղավ մի նոր մարտահրավեր մեր հասարակությանը, այն է արտահերթ ընտրություններ։ Հոկտեմբերի 2-ին, երբ որ ազգային ժողովում Հանրապետական Բարգավաճ Հայաստան և Դաշնակցություն խմբակցությունները նախաձեռնեցին օրենքի փոփոխության գործընթաց, և դուք հիշում եք, Նիկոլ Փաշինյանը ժողովրդային ճնշմամբ կարողացավ կասեցնել այդ օրենքի ընդունումը, ըստ էության մերօրյա նոր Հայաստանում հիմք դրվեց նոր արագ ընտրություններ անցկացնելու փիլիսոփայությանն ու գաղափարին, որտեղ կար քաղաքական համաձայնություն, ընտրությունները պետք է անցկացվեին մայիս ամսին, բայց ընտրությունները անցկացվեցին դեկտեմբերի 9-ին, պայմանավորված նաև հոկտեմբերի 2-ի իրադարձություններով։ Ինչևից է, այս ամենը վերլուծելով, ինչպես նաև ուսումնասիրելով, թե ինչ
արդյունքների է ասել իշխանությունը 7-ամսյա գործնեության ընթացքում մենք որոշում կայացրեցինք մասնակցել ընտրությունների։ Ինչու օրինաց երկիրը մասնակցեց ընտրությունների։ Երեք հիմնական պատճառներից ելնելով։ Առաջին, մենք տեսնում ենք, որ այդ դրական փոփոխությունից հետո անցել է 7 ամիս, բայց 7 ամսվա ընթացքում մենք չենք տեսնում քայլեր, ծրագրեր, որոնք հնարավորություն կտան Հայաստանը առաջընթաց զարգացման ճանապարհով տանել։ Մենք տեսնում ենք իրավիճակային կիսատ-պռատ լուծումներ, չենք տեսնում երկրի ռազմավարական զարգացման տեսլական, չենք տեսնում երկրի սոցիալ-տնտեսական զարգացման ծրագիր, տեսնում ենք օրեցօր աճող մարտահրավերներ ու սպառնալիքներ հայ ժողովրդի ու Հայաստանի Հանրապետության հետ կապված, որը մեզ ստիպում է վճռական պորտքում կատարելու և բերելու մեր տեսակը, մեր մոտեցումը ապագա առաջիկա քաղաքական գործընթացներում։ Երկրորդ կարևորագույն պատճառը երկրի առջև ծառացած լրջագույն արտաքին քաղաքական մարտահրավերներն են։ Հաստանյայի գագաթաժողովից հետո ինստիտուցիոնալ խզում է առաջացել Հայաստանի Հանրապետության և Հավաքական Անվտանգության պայմանագրի կազմակերպության և նրա անդամ կազմող երկրների հետ։ Մենք տեսնում ենք, որ անվտանգային միջավայրը Հայաստանի նոր սպառնալիքներ է առաջ բերում։ Լեռնային Ղարաբաղի չկարգավորված հիմնախնդիրը, դրան զուգահեռ նաև աճող լարվածությունը Ռուսաստանի և Արևմուտքի հետ, աճող լարվածությունը Միացյալ Նահանգների և Իրանի միջև, Հայաստանում անընդհատ շատացող նավթամուղերը, գազամուղերը, երկաթգծերը և այդ բոլոր տարածաշրջանային գործընթացներից մեր երկրի դուրս մնալը, սրանք լուրջ երկարաժամկետ ու կարճաժամկետ սպառնալիքներ են հայ ժողովրդի համար։ Եվ մենք տեսնում ենք նաև, որ ցավոք, ինչպես նախկին իշխանությունը չեր կարողանում ակտիվ նախաձեռնողական արտաքին քաղաքականությամբ սպասարկել հայ ժողովրդի շահերը արտաքին քաղաքական հարթակում, այնպես էլ նոր իշխանությունը, չունենալով բավարար փորձառություն, չի կարողանում ըստ էության արձագանքել այն սպառնալիքներին ու մարտահրավերներին, որոնք ամեն օր շատանում են ու կանգնած են Հայաստանի Հանրապետության առջև։ Եվ երրորդ կարևորագույն պարագան հետևյալն է. Ի վերջո, ինչի համար արվեց հեղափոխությունը։ Ես ուզում եմ, որ բոլորս այս հարցը մեզ տանք։ Հեղափոխությունը արվեց, որպեսզի ժողովուրդը լավ ապրի։ Հեղափոխությունը արվեց, որպեսզի արմատախիլ լինի կոռուպցիան, գանձագողությունը, անարդարությունը, որ Հայաստանում տասնյակներ շարունակ իրականացվել են նաև օրենքի անունից։ Հիմա 7 ամիս է անցել։ Ինչպես պետք է մեր երկիրը զարգանա, ինչպիսի իրավական, տնտեսական, ինստիտուցիոնալ գործիքների կիրառմամբ Հայաստանը պետք է գնա առաջ, ինչպիսի կադրային ներուժով պետք է մեր երկիրը զարգանա, մենք այս հարցերի պատասխանները չենք տեսնում, որտեվ չկա այդ տեսլականը, իսկ այն խնդիրները, որոնք կան, շատ ավելի հարցեր են առաջացնում, քան պատասխաններ։ Մասնավորապես, մենք տեսնում ենք, որ արտաքին քաղաքական մարտահրավերներին դիմակայելու անփորձությունը մի կողմից, անկարողությունը մյուս կողմից լուրջ վտանգներ են ներկայացնում ազգի համար։ Մենք տեսնում ենք, որ տնտեսական հստակ զարգացման ծրագրի բացակայությունը լուրջ խնդիրներ է առաջացնում, որովհետև արդեն այս տարվա նոյեմբերի 9-ին 2018-ի կառավարությունը ստորագրեց նոր վարկային պայմանագիր 3.3%-ով վերցնելով $50 միլիոն բյուջետային վարկ պետության ծախսերը կատարելու համար։ 2019 թվականին Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի դիֆիցիտը կազմ է $350 միլիոն կամ $160 միլիարդ, այսինքն մոտ $400 միլիոն գումար է անհրաժեշտ, որպեսզի պետությունը կարողանա իր բյուջետային ծախսերը կատարի, աշխատավազներ, թոշակներ վճարի։ Մենք տեսնում ենք ներդրումների բացակայություն, ավելին, մենք տեսնում ենք ներդրումների նվազում, մենք չենք տեսնում քայլեր, գործողություններ, ծրագրեր, որոնք Հայաստանին կարող են բերել նոր ներդրումներ, նոր աշխատատեղեր, նոր հնարավորություններ, որտեղ ի վերջո վերադառնանք մեր նախորդ ռետորական հարցին. Որն է հեղափոխության նպատակը։ Հեղափոխության նպատակը նոր Հայաստան, նոր հնարավորություններ յուրաքանչյուրին, ազատություն, պատասխանատվություն, տնտեսական աճ ու բարեկեցություն, աշխատավարձերի ու թոշակների բարձացում, բարձր վարձատրվող աշխատատեղերի առկայություն,
երկրի արջև ծառացած սոցիալ-տնտեսական, աշխարհակաղակական տարածաշրջանային խնդիրների լուծում։ Մենք այս հարցերի պատասխանը չենք տեսնում։ Դրա համար այս մասը ավարտելով իմ խոսքի, մենք մեր ազգին, մեր հայրենիքին, մեր երկրին ու ժողովրդին առաջարկում ենք երկրի կառուցման մեր տեսլականն ու ծրագիրը։ Հայաստանում տեղի ունեցավ հեղափոխություն։ 7 ամիս անցավ։ Հիմա պետք է ձևավորվի միակ համապետական ընտրություններով առաջիկա 5 տարիների ընթացքում ինչպիսի իշխանություն է ունենալու Հայաստանը։ Ինչ բովանդակության և ինչ մարտահրավերների դիմակայելու ունակ։ Մենք գտնում ենք, որ նոր Հայաստանում ասելիք պետք է ունենան նոր գաղափարները և փորձված, գրագետ, կրթված տեսակը մարդու, որը կարող է ազգի առջև ծառացած խնդիրները լուծել։ Շատ լավ է, բրավո, որ այլևս փող չկա, ընտրակաշարք չկա, վարչական ճնշումներ չկան, այսինքն խելքի գաղափարի մրցակցություն է։ Եվ մենք գտնում ենք, որ օրինակ երկիրը բավարար խելք, գրագիտություն, փորձառություն ունի ազգի ներկայացնելու մրցունակ ծրագիր։ Մենք համոզված ենք և դա ապացուցել ենք մեր անցած ճանապարհով, որտեղ եթե Հայաստանում 2700 օրենքները, դրանց 250-ի հեղինակը օրինաց երկիր կուսակցությունն է, որը հնարավորություն է տվել բազմաթիվ ոլորտներում բազմաթիվ խնդիրներ լուծի։ Ես վերջին իմ ելույթերում ասում եմ, ոչ ոք ինձ չի կարող և չի էլ մեղադրում, ոչ գողության, ոչ արյան, ոչ թալանի, ոչ էլ անգրագիտության մեջ։ Միշտ մի բան են ասում, թե 2008 թվին ինչի կազմեցիք կոալիցիա Սերժ Սարգսյանի հետ։ Մենք պատասխանում ենք, կազմեցինք, սխալ արեցինք, ներեգություն ժողովուրդ ջան, այդ 2008 թվից 5 տարի հետո 14-ից մենք հեռացել ենք։ Եթե Հանրապետականը, Բարգավաճ Հայաստանը, Դաշնակցությունը համագործակցել են իշխանության հետ մինչև 2014 թվականի, 18 թվականի ապրիլ ամիսը հեղափոխության մեկնարկը, մենք հեռացել ենք 5 տարի առաջ, հեռացել ենք հրապարակային տարաձայնություններ արտահայտելով։ Բայց մեկ եք մի հատ մտածենք, իսկ ինչ են կարել այդ 5 տարվա ընթացքում։ Եվ ես հպարտությամբ եմ դա ասում, որտեղ ես որ եթե մարդիկ անվճար իրենց երեխաներին տալիս են մանկապարտեզ, պետք է հիշեն օրինաց երկրին։ Եթե այսօր 200 Եթե այսօր 82,000 ընտանիք 212,000 մարդ ստացել է իր ավանդերը, պետք է շնորհակալություն հայտնել օրինաց երկիր մեր հետևողական պայքարին։ Եթե այսօր վերջի տարիների ընթացքում աղետի գոտու թեկուզ մասնակի վերածնունդ եղավ, չնայած այդ Գլենդել Իրզի հետ կապված հայտի պատմությունները անընդունելի են ժողովրդին, բայց մեծ թվով բնակարաններ կառուցվեցին, դա մեզ ստորագրած քաղաքական հուշագրի արդյունքում է։ Լոռու և Շիրակի մարզին հարկային արտոնություններ տալու նախագիծը, ծնվող երեխային պետությունը այսօր հատկացում է գումարներ։ Դա եղել է օրինաց երկիր կուսակցության քաղաքական նախաձեռնությունը։ Այսօր Հայաստանում անվճար պոլիկլինիկաներ կան, այսօր անվճար ծննդոգտություն ու ծննդաբերություն կա, այսօր ոչ մեկ չի ասում, այն դպրոցի շենքը ծախում են, թանգարանի շենքը ծախում են, մշակույթի պալատը ծախում են, որտեղ մենք դա օրենքով արգել են։ Այսա եղել է այն կոալիցիայի գինը, որը մենք վճարել ենք, և մենք ուզում ենք, որ մեր ազգը որոշի, ճիշտ ենք արել, թե սխալ ենք արել 2008 թվականի մարտի 21-ին կնքելով կոալիցիա, այլ կնքել ենք, արել ենք այսքան բաներ, սրանք փաստեր են, որպեսզի 5-6 հոգանոց պատգամավորական խմբակցությունը կարողանա օրենք անցկացնել, դրա համար պետք է 80 պատգամավոր կվերկի, այդ պատգամավորները պետք է լինեն այլ կուսակցություններից։ Ես կարող եմ ուրեմն այսպես մի կես ժամ թվարկել ինչ է արել օրինաց երկիրը, բայց սա մեր անցած քաղաքական ճանապարհի մասն է։ Ինչի ես անդրադարձա այս հարցին, մի պարզ պատճառով, որովհետև հիմա մենք պետք է սկսենք նոր սկզբից, ամեն օր, ամեն երկրում հեղափոխություն չի լինում։ Եղել է 30 տարվա մեջ չէ այս հեղափոխությունը։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է նոր սկիզբ։ Նոր սկիզբը ինչպես պետք է գնանք։ Անգրագետ մարդկանցով հարց եմ տալիս, անփորձ մարդկանցով, կիսապռած ծրագրերով, թե պետք է գնանք փորձառու, գրագետ, հիմնավորված, ազգի երկրի շահերը ներկայացնելու ունակ քաղաքական թիմով։ Մենք հավակնում ենք այս 11 քաղաքական կուսակցությունների մեջ լինել այն կուսակցությունը կամ այն կուսակցություններից մեկը, որը ժողովրդին ներկայացնելու է մրցունակ գաղափարներ ու ծրագրեր։ Եվ մենք վստահ ենք, որ ժողովրդի
գիտակից մասը, այն մարդիկ, ովքեր վերլուծելու կարողություն ունեն, այն մարդիկ, ովքեր խնդիրները հասկանալու և վերլուծելու իմաստություն ունեն, տեսնելով երկրի օրեցօր վատթարացող սոցիալ-տնտեսական իրավիճակը, տեսնելով, որ 7 ամիս անց նոր արդեն իշխանությունը իզորու չէ լուծելու այն խնդիրները, որոնք ազգի ու երկրի առջև կանգնած են, հատկապես հաշվի առնելով նաև այն մարտահրավերներն ու սպառնալիքները կան, պետք է կարողանա ճիշտ իմաստավորված որոշում ընդունի իօքուտ գրագետ մարդկանց, կրթված մարդկանց, մրցունակ գաղափարների ու ծրագրերի։ Համաձայն եք։ Ես կարծում եմ, որ այս ընտրությունները շատ հետաքրքիր են ըլնելու, էմոցիան շատ մեծ ազգի մոտ, էմոցիան, էմոցիային պետք է գումարենք նաև մենք այդ զգացմունքայնությանը, իրատեսությունը, եթե այսօր խոսվում է պետական ապարատի հնարավոր մեծ կրճատումների մասին 2019 թվականին, սա մտահոգություն ու մարտահրավեր է, տասնյակ հազարավոր մարդկանց, ովքեր աշխատում են։ Եթե այսօր խոսվում է 10,000 ուսուցչի հնարավոր կրճատման մասին, սա լրջագույն մարտահրավեր է, որովհետև գիտեք ինչ, ասում են քիչ աշակերտ կա, շատ ուսուցիչ, մենք ուրիշ բան ենք ասում, հա, եթե դու 30 հոգանոց դասարանով պիտի հաշվես կամ 20 հոգանոց, իհարկե ուրեմն ուսուցիչները շատ են, իսկ եթե դու պիտի հաշվես քաղաքակիրթ երկրի օրինակով, որ ամեն 6-8 աշակերտին անհրաժեշտ է մի ուսուցիչ, որ կարողանա որակով ու գրագետ կրթություն ապահովել, ուսուցիչները քիչ են, ոչ թե շատ են, այլ քիչ են։ Մենք պետք է հասկանանք, որ համատարած հայտարարագրման թեզը, որ նետվել է հրապարակ, դա բավականին վտանգավոր է։ Ինչքան են փորձեն հերքել խոպանչիներին չհարգելու նախագիծը, ըստ էության դա մի քանի տարի եկել է ճանապարհ, սկսած նախորդ իշխանությունից, և հիմա իշխանության նոր ներկայացուցիչները չեն էլ հերքում, որ Հայաստանում կարող է տեղի ունենալ համատարած հայտարարագրում, այն է նաև ավելի ընդգրկուն հայտարարագրում, որի մեջ ներառվելու են նույն արտագնա աշխատանքի մեկնածները։ Մենք ասում ենք, այս մոտեցումը մեզ համար լիովին անընդունելի է, չի կարելի նման մեխանիզմներով գնալ առաջ։ Մենք ասում ենք, որ ցածր հարկերը նշանակում են տնտեսության աշխուժացում, որ բարձր հարկերը ճնշում են նախաձեռնողականությունը, այսօր արդեն շրջանառության մեջ է դրվել մի շարք հարկատեսակների բարձրացման մասին, ուրեմն օրենքի նախագծեր, և այդ մասին հստակ խոսվում է։ Մենք ասում ենք, որ բարձր հարկերը, դրանք ճնշելու են նախաձեռնությունն ու ազատությունը։ Մենք ասում ենք, որ պետությունը պետք է լինի գործընկեր տնտեսվարող սուբյեկտի համար, այլ ոչ թե մամլիչ մեքենա։ Մենք ասում ենք, տնտեսական կյանքում ազատությունը շատ ավելի կարևոր է, քան բազմաթիվ կառավարական ծրագրեր ու վարչական միջամտություններ։ Եվ այս խնդիրները, որ տնտեսության դաշտում մենք տեսնում ենք, սրանք լուրջ հարցեր են առաջացնելու տասնյակ հազարավոր մարդկանց համար։ Էլ ես չեմ ասում, որ Հայաստանում ապրող 170,000 հաշմանդամները, որոնցից առաջին կարգի հաշմանդամները ստանում են 9,180 դրամ թոշակ, երկրորդ կարգի հաշմանդամները 6,200 դրամ, այս մարդիկ այդ գումարներով ոչ միայն չեն կարող ապրել, բուժվել, բայց նաև մտահոգիչը այն է, որ գների թանգացման նման տեմպի պայմաններում, ինֆլացիոն ռիսկերի նման աճի պայմաններում, նույնիսկ 19-20 թվականին պարզ է, որ բյուջեում նախատեսված չէ, որևիցե բարձրացում չի նախատեսում, նույնը թոշակների, նույնը աշխատավարձերի հետ կապված։ Տեսեք, զբաղված հանրության հիմնական մասը Հայաստանում աղքատ է, աշխատավարձ ստացող աղքատների թիվը շատ մեծ է, դրան գումարենք նաև սահմարկեցուցիչ գործազրկության ծավալները, որոնք չափազանց մեծ են, գործազրկություն, որը
ամբողջ երկրով տարածված է։ Մենք պետք է կարողանանք նորարարական գործիքներով, մոտիվացիոն ծրագրերով ապահովել տնտեսության զարգացումը։ Դա նախ առաջ ինչ է ենթադրում։ Եթե մեկը Ժորժյան մի հատ կրպակ է բացում, այդ կրպակը պլանավորում է ոնց աշխատի, որ եկամուտ ունենա, եթե վարկ ունենա, վարկը ոնց փակի։ Մենք պետություն ենք, չունենք պետության զարգացման ռազմավարություն, չունենք տնտեսության զարգացման տեսլական, չունենք մարտավարությունը շուգերի ու ոլորտների, չունենք մարտավարություն ու ռազմավարություն ըստ մարզերի ու բնակավայրերի։ Սրանք բոլորը խնդիրներ են, եւ այդ խնդիրների լուծման համար ես ասում եմ ելույթի երրորդ մասին, մենք առաջարկում ենք մրցունակ քաղաքական ծրագիր։ Մենք առաջարկում ենք քաղաքական ծրագիր, որը հարցերի պատասխան է տալիս բոլոր ոլորտներում։ Մենք առաջարկում ենք ծրագիր, որը ենթադրում է նորարարական լուծումներ տարբեր երկրի պետության տնտեսության զարգացման տարբեր ոլորտներում։ Դրա համար մենք ասում ենք 50 քայլ, որ փոխի Հայաստանը։ Մենք խնդրում ենք, որ բոլորիդ կարդաք այդ 50 քայլերը։ 50 քայլերը ինչի մասին են, որտեղ մենք ում ձայներին է հավակնում օրինաց երկիրը։ Ո՞վ պետք է մեզ ձայն տա։ Մեզ պետք է ձայն տա կրթված գրագետ մարդը, փորձառու մարդը, մտահոգ մարդը, վերլուծելու կարողություն ունեցող մարդը, որ տեսնում է այսօր ինքը լավ չի ապրում, ասում է կան նոր իշխանություն, մյուս տարի լավ եմ ապրելու, տեսնում է չէ, ոչ ոչ բան չկա, որ լավ ապրելու, բա ով դա կարա անի, որ ինչ-որ մի բան փոխվի, ես լավ ապրեմ։ Այս ուժերն է, այս ընտրություններն է։ Մենք ուզում ենք, որ մտածող մարդիկ կարդան և քվեարկեն համոզմունքով, խղճով, որովհետև այլ ազդեցության գործիքներ չկա, և սա մեր այս համազգային հեղափոխության ամենալուսավոր կետն է, որ չկա ընտրակաշարք, չկա վարչական ճնշում, և սա պետք է հնարավորություն տա գաղափարական մրցակցությամբ ազգին առաջարկել զարգացման ճիշտ տեսլական։ Եվ այսպես, տնտեսական, չեմ ուզում շատ ուրեմն այսպես ձեզ հոգնեցնել, ես ուզում եմ շատ պարզ մի քանի ծրագրային հիմնախնդիրների մասին ասել։ Ինչ է նշանակում օրինաց երկրի հաղթանակը։ Օրինաց երկրի հաղթանակը նշանակում է Հայաստանում հիպոտեկ առանց կանխավճարի։ Չպետք է լինի կանխավճար հիպոտեկային եղանակով բնակարան ձեռք բերելու։ Եվ դա մենք հիմնավորում ենք և հիմնավորելու ենք լավագույն միջազգային փորձով, աշխարի բազմաթիվ երկրների օրինակով, շատ պարզ ասելով մի բան. Այսօր մեր ազգին հուզող կարևորագույն խնդիրներից մեկը բնակարանային ապահովության խնդիրն է։ Մեծաթիվ մարդիկ, 100 հազարավոր ապրում են վարձով, և մենք առաջարկում ենք մի նոր լուծում ու տեսլական, որ վարձը ինքը տալով պետությանը կամ հատուկ ստեղծված ինստիտուցիոնալ ենթակառուցվածներին, այդ վարձի դիմաց դա դառնա բնակարանի տեր։ Այս մոդելները աշխարհում կան, արդյունավետ գործում են, մենք ցավոք դոփում ենք տեղում։ Տեսեք, երբ որ ես ժամանակին խոսում էի, ասում էի, որ ծնվող երեխային պետք է գումար տային, մեր վրաց ծաղում էին, ասում էին պոպուլիստներ են, ասում եմ, լսեք, եթե ծնվող երեխային փող չտաս առաջինին, երկրորդին, երրորդին, ազգի ծնելության մակարդակը նվազում է, վերջը բելգիացին, գերմանացին հիմա չի, որ 30 տարի առաջ իր երկրում առել է, մի կերպ կարողացանք այդ օրենքը անցկացնել։ Եվ որ մենք ասում ենք Հայաստանում պետք է ստեղծվի մայրական կապիտալի ինստիտուտ, մարդիկ չեն հասկանում, այսինքն մայրը որպես և իր երեխան պետությունը պարտավոր է մորը ֆինանսավորել, բարոյապես, նյութապես խթանել մայրական կապիտալի քաղաքակիրթ մեխանիզմի ներդրման միջոցով, որպեսզի երեխաներ ծնվեն, ընտանիքները կարողանան զարգանալ։ Նույնը այս հիպոտեկին է վերաբերվում։ Շատ արդյունավետ գործիքներ ու մեթոդներ կա, որը ցավոք չի կիրառվում, և մեր առանցքային քաղաքական շեշտադրումներից մեկը լինելու է Հայաստանում պետական բնակարանային շինարարության իրականացումը։ Ձեզ վերեմ մի օրինակ։ Բելոռուսիան մի տարում սարքում է 12 միլիոն քառակուսի մետր պետական բնակ մակերես։ Մոսկվայի մարզը 4 միլիոն քառակուսի մետր, մարզը 4 միլիոն պետության ռեսուրսով, այսինքն պետության ֆինանսավորմամբ, պետության երաշխիքով, երկրորդը պետության մասնակցությամբ, 3 գործիքներ կա, մեր մոտ չկա։ Համայնքը, համայնքային բնակարանային շինարարության զարգացում, վերցնենք Արտաշատ համայնքը, վերցնենք Երևան համայնքը, համայնքը ունի բյուջե, որը գոյանում է ձեր գույքահարկից, ձեր հողի հարկից։ Համայնքի բյուջեները շատ Հայաստանի համայնքներում թալանում են,
որտեղ տերուտ իրական չկա։ Համայնքի բյուջեն կարող է դառնալ երաշխիքը համայնքի տարածքում բնակարանային շինարարություն իրականացնելու համար։ Տարին 300 բնակարան, 200 բնակարան, ամենը ես փոքր թվեր եմ ասում, դուք տեսեք, քանի քաղաք ունենք, չի արվում, Հայաստանում չկա պետական բնակարանային շինարարություն, չկա համայնքային բնակարանային շինարարություն, անհասանելի է բնակարանները երիտասարդներին, որը մեզ համար ընդունելի չէ։ Ես Հայաստանում հիմնադրել եմ սոցիալական ազգային բնակարանային շինարարության հիմնադրամը ժամանակին, եւ շատ ընտանիքների մենք օգնել աջակցել ենք, այս խնդիրների համար քաջ ծանոթ են, եւ մեր քաղաքական քարոշության առանցքային կետերից մեկը լինելու է շեշտադրումը բնակ շինարարության ոլորտում, որը հնարավորություն կտա նաև իր հետ ենթակառուցված զարգացնել, շինարարություն զարգացնել, հա, շինարարական տեխնիկան աշխատացնել, շինանյութի արտադրությունը խթանել, եւ սա կարևորագույն ուղղություն է։